Բարեձեզ, Ղարաբաղյան հակամարտության կարգավորման բանակցային գործընթացի ողջ ընթացքում հանրային քաղաքական դիսկուրսում միշտ եղել է հողերը տալ, չտալու, ոչ միթիզական լինել, չլինելու, մի խոսքով զիջումների, փոխզիջումների թեման։ Բանն այն է, որ բանակցային գործընթացին զուգահեռ միշտ եղել է քարոզչություն եւ այս քարոզչությունը միշտ չէ որ համահունչ է եղել բանակցվող փաստաթղթերին եւ փաստաթղթերում առկա սկզբունքներին։ Իհարկե հանրապետությունում շատ քիչ թվով մարդիկ կան, ովքեր ծանոթ են բանակցային ողջ գործընթացին իր բոլոր մանրամասներով եւ քիչ մարդիկ կան նաեւ, որ խնդրին տիրապետում են փորձագիտական մակարդակով։ Իմ այսօրվա հյուրը վստահ եմ տիրապետում է բանակցային գործընթացին հենց փորձագիտական մակարդակով։ Ես զրուցելու եմ լրագրող Անի կենտրոնի համակարգող Թաթուլ Հակոբյանի հետ։ Բարև ձեզ, պարոն։ Աստծո բարին։ Բանակցային գործընթաց սկսենք հանրապետության առաջին նախագահից, թերևս այն պահից, երբ նա հրապարակային ներկայացրեց իր օրակարգը, ազգային անվտանգության խորհրդի նիստ գումարեց, հետո գրեց բոլորիս հայտնի պատերազմ թե խաղաղություն լրջանալու պահոդվածը եւ հրաժարական տվեց։ Ինչ էր բանակցում Լևոն Տեր-Պետրոսյանը, որ ընդունելի չէր հայտնի ուժերին։ Գիտեք, հիմա ավելի հեշտ է գնահատականներ տալ։ Ես միշտ ասում էի, որ պատմության մեջ ինչպես կմնա Լևոն Տեր-Պետրոսյանը, ի վերջո հիմնադիր նախագահն է, որի ժամանակ մենք անկախություն ենք ձեռք բերել, որի ժամանակ հիմա ես չեմ ուզում մանրամասների մեջ մտնել, Հայաստանի տարածքներն են մեծացել, շատ բան է տեղի ունեցել, էլի, եւ միշտ ասում էի, որ սերունդները 20 տարի, 200 տարի հետո կիմանան Լևոն Տեր-Պետրոսյանը լավ էր բանակցում, թե չէ, կախված նրանից, թե մենք ինչ կունենանք, եթե մենք կունենայինք մինչև սեպտեմբերի 27-ի ստատուս քվոն, այսինքն ոչ միտից չէինք տա, հավանաբար Տեր-Պետրոսյանի մասին կգրվեր, որ ինչի էր էլի այս մարդը գնում փոխզիջումների, ինչի էր մեր հողերը հետ տալիս, հա, եւ լավ չէր հիշվի, բայց եթե մենք ամեն ինչ կորցնենք կամ կորցնենք գրեթե ամեն ինչ, ինչպես հիմա, ապա ամբողջ հայ ժողովուրդը, նույնիսկ նրան ատողները ասելու են, որ խոհեմ խելացի հայ ժողովրդի դարդուցավերով իրող ապրող մարդ էր, որ ուզում էր այլևս տարապանք չպատճառի հայ ժողովրդին։ Հիմա եղավ վերջի տարբերակը։ Դրա համար Լևոն Տեր-Պետրոսյանը ճիշտ դուրս եկավ։ Այո, ճիշտ դուրս եկավ։ Հիմա լավ է թե վատ է մի կողմ ենք, բայց ինքը ճիշտ դուրս եկավ։ Նայեք, ես երբեք որպես լրագրող, որպես փորձագետ, ես էլ եմ եղել փոխզիջումների կողմնակից իհարկե, եւ Տեր-Պետրոսյանի փիլիսոփայությունը որոշակի բաներով իմ համար ընդունելի է եղել։ Իհարկե այնտեղ լրջագույն խնդիրներ միշտ էլ եղել են, բայց ընդհանուր առմամբ Տեր-Պետրոսյանը հասկացել էր եւ վստահ էր, համոզված էր մեկ բանում. անհնար է կարգավիճակի հարցում գալ համաձայնության։ Հայերս երբեք չենք ընդունելու Արցախ Ադրբեջանի կազմում, Ադրբեջանը երբեք չի ընդունելու, որ Արցախը իր կազմից դուրս է։ Հետևաբար նա առաջարկում էր տարբերակ, այսպես պայմանավորվածություն, որ մենք համաձայն չենք կարգավիճակի շուրջ եւ դրա համար լուծում ենք մյուս խնդիրները, հանում ենք հետևանքները եւ կարգավիճակի հարց թողնում ենք ապագային։ Սա էր նրա մոտեցումը, որը հանդիպեց Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, Վազգեն Սարգսյանի, Սամվել Բաբայանի, Վարդան Օսկանյանի եւ մյուսների դիմադրությանը բանում։ Նրանց համար նույնիսկ հասկանալի չէ, թե ինչու հիմա, երբ որ մենք ազատագրել ենք, երբ որ մենք ուժեղ ենք գնալ փոխզիջումների, Լևոն Տեր-Պետրոսյանն էլ հակառակն էր ասում, որ հենց հիմա է պետք գնալ փոխզիջումների։ Դե գիտեք, հենց դա է, էլի, պետական գործ չի, հենց խոհեմությունը հենց դա է, որը էյֆորիայի մեջ չի ընկնում։ Էյֆորիայի մեջ չի ընկնում եւ չի ասում մենք հաղթել ենք, այսինքն անգլերենով ասած zero sum game-ը չէ, այսինքն 0 վերջնարդյունքով խաղը չէ։ Տեր-Պետրոսյանը այդ ամեն ինչը լավ էր հասկանում, դրա համար ասում էր, որ քանի շուտ է բանակցենք, մենք ուժեղ դիրքերում ենք, Ադրբեջանը քանդված է, ու հիմա գամ մեր օրերը։ Հիմա մենք ինչ ստացանք։ Մենք ոչինչ ասում էր ժամանակի ընթացքում մենք անընդհատ թուլանալու ենք, իսկ երբ թուլանալու ես, էլ չեն հարցնի թե ինչ կփոխզիջես։ Կվերցնեն եւ վերջ։ Այո, այդպես էլ եղավ։ Այդպես էլ եղավ եւ վերջին արարն էր սա Ղարաբաղյան, նո այս փուլի, երբ որ մենք այլևս չբանակցեցինք, մենք ենթարկվեցինք ըստ էության կապիտուլյացիայի, դրանուն դրել են եռակողմ հայտարարություն, բայց դա կապիտուլյացիոն փաստաթուղթ է։ Կգանք, մինչև մեր օրերը կգանք հասնենք։ Լևոն Տեր-Պետրոսյանը ոչ մի թիզական չէր, բազմիցս քննադատել է ոչ մի թիզականությունը, ընդհանուր մինչև 2017 թվականի ընտրությունները, որ ասում էր ես եղա չուզողը, տղա եք, պահեք։
Պարզորեն դուրս եկավ, որ Բայց այն ժամանակ ինքը ուրիշ շատ կարևոր բան արեց։ Այն 2017-ը մեր հիշողության մեջ, մեր հայ պատմագրության մեջ պետք է մնա այլ բանով, որովհետև ինքը ընտրություններին այդ մասնակցում էր բացառապես մեկ բանի համար, որպեսզի, որպեսզի ոչ թե Ղարաբաղ, որպեսզի Ղարաբաղի հարցում աջակցեր Սերժ Սարգսյանին, որպեսզի օգներ Սերժ Սարգսյանին, որովհետև Սերժ Սարգսյանը կամուկացի մեջ էր։ Նայեք, բոլորը գիտեին, ամբողջ աշխարհը գիտեր, որ ռուսները Սերժ Սարգսյանին 2015 թվականի աշնանը ասել են, որ պետքա ստատուս քվոին վերջ տանք, պետքա 5 շրջանները հետ տանք։ Սերժ Սարգսյանն ինքն էր համոզված, որ այո, պետք է լուծում գտնել, որովհետև ինքն էր պատկերացնում այն սպառնալիքներն ու մարտահրավերները, վտանգները, բայց այսպես ասեմ, ինքը չէր կարողանում մենակ գնալ։ Այն ժամանակ, երբ որ սկսեց սահմանադրական բարեփոխումների այդ բանը, այդ գործընթացը, ես օտար փորձագետների այդ զրույցների ժամանակ, որ ինձ հարցնում էին, ասում են, ինչ ես կարծում, ինչի համար է Սերժ Սարգսյանը փոխում, որ իշխանություն երկարաձգի, ասում եմ, հա, դա իհարկե կա, բայց միշտ ասում եմ, մեկ այլ կարևոր բան կա, որ ինքը փոխում է եւ շատերը հեգնանքով էին դրան վերաբերում։ Ասում են, ուզում է Ղարաբաղի հարցը լուծի։ Ասում են, ո՞նց է ուզում Ղարաբաղի հարցը։ Ասում են, դե մարդը ուզում է լուծի, իրոք ես համոզված եմ, որ Սերժ Սարգսյանը ուզում էր լուծել եւ ուզում էր մնալ դրա համար։ Ոչ թե ուզում էր մնալ դրա համար, ուզում էր լուծել, բայց չէր ուզում մենակ լուծել։ Ուզում էր այդ պատմական պատասխանատվության բեռը, իսկ դա կարող է նաև անեծք լինել, հա? Եթե նույնիսկ դու խաղաղ պայմաններում ես լուծում, դա կարող է անեծք լինել։ Այդ անեծքը, այսպես ասեմ, հա, ուզում էր բաժանել, եւ ես այդտեղ արդար բան եմ տեսնում, ուզում էր բաժանել խորհրդարանի վրա եւ կառավարության վրա, ասելով որ բոլորով ենք այս հարցը լուծում։ Ես այդտեղ ես շատ դրան նորմալ եմ վերաբերվում, որտեվ մի մարդու համար շատ ծանր բան է, էլի, մտնել Ղարաբաղյան կարգավորման ցավալի փողզիջումների այդ պատմական բեռի տակ։ Ինչ են ասելու սերունդները։ Մի պահ մոռանում ենք այսօրվա վիճակը եւ գնում ենք 97 թվական Լևոն Տեր-Պետրոսյանը լուծել է 6 շրջանները առանց մի կրակոցի հետա տվել։ Նրա մասին Սփյուռքում ինչ էին գրելու։ Երևի 1 միլիոն հատ հոդված էին գրելու, թե ինչպես նա դավաճանեց, ճիշտ է։ Եվ այս պատմական բեռից ազատվելու համար Սերժ Սարգսյանը փորձում էր նման քայլի։ Կգանք Սերժ Սարգսյանին, Լևոն Տեր-Պետրոսյանից սկսեցինք, արձանագրենք, որ Լևոն Տեր-Պետրոսյանը բանակցում էր եւ քարոզչությունը եւ նրա հրապարակային խոսքեր այն մասին էր, թե ինչ է բանակցում։ Եվ այստեղ նույն հարթության մեջ էին տարբերությունները։ Բացառապես այո, նույն հարթության մեջ էին, որևիցե ձևով չկար։ Իհարկե գաղտնիին պահվում բանակցություններ, ինչը բնական է, բայց հռետորաբանությունը ճիշտ համապատասխանում էր բանակցային գործընթացի բաներին, տրամաբանությանը, ինչը նաև արդար էր, ինչը նաև բան էր, օգտակար էր իմաստով, որ մարդիկ գիտեին ինչի մասին է խոսք գնում։ Դրանից հետո բանակցածները գնում էին, էլի գրեթե նույն փաստաթուղթն էին բանակցում, մի քիչ լավ, մի քիչ կանված։ Հաջորդը եկավ Ռոբերտ Քոչարյանը։ Ռոբերտ Քոչարյանն եկավ եւ փոխվեց բանակցային գործընթացում։ Ռոբերտ Քոչարյանի երբ որ մի քանի բան փոխվեց, նախ Ղարաբաղը ըստ էության դուրս մնաց բանակցային գործընթացից, թեև այստեղ վեճ կա, չէ՞։ Այստեղ վեճ կա, իհարկե վեճ կա, այո, ես դա ուզում եմ ասել, ես նույնիսկ մի քանի հոդված եմ գրել։ Այստեղ վեճ կա, երբ է դուրս մնացել, 97-ին թե 98-ին։ Համենայն դեպս ինստիտուցիոնալ կերպով Քոչարյանի ժամանակ էր, որ վերջնականապես դուրս մղվեց։ Ամենը չդնենք Քոչարյանի վրա, այսպես ասենք, էլի, որտեղ հիմա մանավանդ նախկին է, նախկիններին միշտ հեշտ է, չէ՞, քննադատել։ Եվ նա, բայց ինքն էր, որ նաև արդարացնում էր երկկողմ ձևաչափը։ Ինքը մի քանի հարցազրույց ունի եւ բացատրում է, թե ինչու է սա այսպես ճիշտ։ Մեզ ներկայացրեցին ընդհանուր պետություն փաստաթուղթը, որը շատ բանով չէր տարբերում Լևոն Տեր-Պետրոսյանի տարբերակից, որը չընդունեց Ադրբեջանը, հետո եկավ տարածքների փոխանակումը, դրան մոդիֆիկացված քիվեստը, որը էլի մենք ընդունեցինք, Ադրբեջանը չընդունեց։ Էլի քիչ էր մնում, չէ՞ որ ընդունել, համաձայնության եկել էին, բայց էլի հանդիպումից առաջ Ալիևը հայր Ալիևը այն ժամանակ։ Դե այսպեսի մի խոսք կա բանակցությունների մեջ, քանի դեռ ամեն ինչ համաձայնեցված չէ, ոչինչ համաձայնեցված չէ։ Այո, եւ Քոչարյանը իր գրքում
ես այդ գրքի հետ լրջագույն իհարկե խնդիրներ եմ տեսնում, որովհետև շատ միակողմանի այդ գիրքը ներկայացրել, այսինքն ամբողջ աշխարհը մի մարդու շուրջ է պատտվում, մոտավորապես այդ տրամաբանությամբ է գրված, բայց ամեն դեպքում հուշագրությունն այդպիսի ժանր է, այնտեղ ինքը շատ մանրամասներ է տալիս այդ քիվեստի մասին եւ այնտեղ նշում է, որ ամենից հակառակը դուրս էր եկել նրա որդին Իլհամ Ալիևը, սա իմիջայլոց ուղղակի ուզեցա հիշեցնել։ Հետո եկավ Պրահյան գործընթացը, որը բերեց Մադրիդյան սկզբունքներին, այս սկզբունքները ամենաերկարը քննարկվեցին, իրենց մոդիֆիկացված 2007 թվականի նոյեմբերի 29-30-ին Մադրիդում ԵԱԿ նախարարական հանդիպմանը ներկայացվեց 14 կետանոց այդ հայտնի փաստաթուղթը եւ այսպես եւ բան եղավ եւ դրանից հետո սկսեցին բանակցել, որևէ արդյունքի չհասցրել, այնտեղ տարբեր մոդիֆիկացիաներ կային, Կազան, Սոչի, հազար ու մի անուններով եւ դե Կազանը արդեն Սերժ Սարգսյանի այո, արդեն կա դե 2000 ըստ էության Մադրիդյան փաստաթուղթը, որը փոխանցվեց կողմերին, այդ ժամանակ արդեն Հայաստանում տեղի ունեցավ իշխանափոխություն։ Ռոբերտ Քոչարյան իշխանությունը հանձնեց Սերժ Սարգսյանին 2007-8 թվականներին եւ ըստ էության Մադրիդյան փաստաթուղթը Քոչարյանի սեղանին չի եղել։ Քոչարյանը բանակցել է եւ փոխանցել է ժառանգություն Սերժ Սարգսյանին։ Քոչարյանի ժամանակ բանակցությունների տրամաբանությունը եւ քարոզչությունը խիստ տարբեր էր։ Տարբեր էր։ Իհարկե, խիստ տարբեր էր, բայց եթե մենք նայում ենք թե ինչ էր ասում օտարերկրյա լրատվամիջոցներին, շատ մոտ էր։ Եվ այստեղ էլ անազնիվ բան կար։ Մերոնք երբ որ հարցազրույցներ էին տալիս, օրինակ Ալ Ջազիրային մի հատ շատ հայտնի հարցազրույց ունի Քոչարյանը 2006 թվականին, որտեղ ուղղակի ասում է մենք պատրաստ ենք Ադրբեջանին վերադարձնել 6.5 շրջան եւ պահել ընդամենը Լաչինի Նեղշերտը, բայց մենք պատրաստ չենք ընդունել մի իրավիճակ, երբ որ Արցախը կլինի Ադրբեջանի կազմում։ Եվ այստեղ էլ մի կարևոր նրբերանգ կա։ Բոլոր հետագա բանակցողները մեղադրում են Լևոն Տեր-Պետրոսյանին, որ նա Արցախը թողնում էր Ադրբեջանի կազմում։ Լևոն Տեր-Պետրոսյանի պաշտպանած փուլային տարբերակում ընդհանրապես կարգավիճակ բան չկա։ Այդ իրանք էին ենթադրում, որ հա, եթե կարգավիճակ չկա, ուղղակի թողնվում է։ Մինչդեռ իրականության մեջ այդպիսի բան չի բանակցել Լևոն Տեր-Պետրոսյանը, որ թողնվում է։ Կարգավիճակը թողնում ենք հետագային, հիմա կարգավիճակ չկա։ Հայ ազգային կոնգրեսի ներկայացուցիչները դա բացատրում են, որ եթե խոսում ենք կարգավիճակը հետոյի թողնելու մասին, ուրեմն դա ենթատեքստում կարգավիճակն է, հա, ուրիշ բան չէ։ Դե դա միջանկյալ դրա համար փորձեցին հետագայում լուծում գտնել, ասացին միջանկյալ կարգավիճակ տերմինը շրջանառության մեջ դրեցին, որը ենթադրում էր օրվա ստատուս քվոյի ամրագրում այն իմաստով, որ Արցախը կարող է մաս կազմել միջազգային այն կառույցների, որի այն դեպքերում, երբ որ այդ կառույցին անդամակցելը չի ենթադրում, որ դու ՄԱԿ-ի անդամ ես։ Այսինքն դու ՄԱԿ-ի անդամ չես, օրինակը տամ, ասենք Արցախը կարող է, ինչպես Շոտլանդիան ենթադրեն, կարող է վատ օրինակ եմ բերում, ուղղակի օրինակ եմ բերում, ունենալ իր ֆուտբոլի ազգային հավաքականը եւ խաղալ աշխարհի առաջնության փուլային մրցաշարում։ 1000 մի բան կամ ԵԱԿ-ում իր ներկայացություն ունենա։ Նայեք, Լևոն Տեր-Պետրոսյանը համոզված էր, որ Ադրբեջանը չի ստորագրի կյանքում որևէ թուղթ, համաձայն որի ինքը հրաժարվում է Արցախից։ Եվ քանի որ մեզ պետք էր, որպեսզի Արցախի հարցը լուծեն, նա այդ տարբերակն էր ասում։ Հիմա ազգի կեսը կամ կեսից ավելին այդ մարդուն ասեցին, որ նա դավաճանում է, որ նա հողերը ծախում է եւ այլն, բայց դե ասելով չի։ Հիմա ինչ ունենք հիմա։ Պատմությունը ցույց կտա թե հա, պատմությունը ցույց տվեց թե ուր հասանք։ Իհարկե հիմա այստեղ մենք կարող ենք ասել, որ մենք այսօր ունեցանք այնքան ապաշնոր ղեկավարություն, որ ամեն ինչ հերնանից է, էլի։ Բայց ես օրերին կգանք Ուրեմն Ռոբերտ Քոչարյանը բանակցեց, Քիվեսն էր երևի թե հա, գագաթնակետը։ Դե Քիվեսն էր գագաթնակետը, այո։ Հետո եկավ Մադրիդյան սկզբունքները, որը չհասցրեց բանակցել։ Դրանից առաջ եղավ Ռամբույե 2006 թվականը, որը թվում էր էլի մոտեին, բայց Քարվաճարի հետ կապված խնդիր կար եւ միջանկյալ կարգավիճակի հետ խնդիր կար։ Ինչ շրջանը որ անդադ ասում էին կարող է ճեղքում լինի, սպասում են։ Հա, բայց չեղավ այդ ճեղքումը։ Հա։ Իդեպ ես այսօր ասեմ, ես անի կենտրոնի կայքում այսօր տեղադրելու եմ մի գաղտնի փաստաթուղթ։ Գիտեք, քանի որ բան է եղել արդեն, այլևս կարելի է հրապարակել այն թղթերը, որ օրինակ ես ունեմ,
որոնք երբեք չեն հրապարակվել։ Հա, այսինքն գաղտնի չասեմ, կոնֆիդենցիալ ասեմ, որտեղ գաղտնի մի քիչ բան է հնչում, էլի, որտեղ Ռոբերտ Քոչարյանը թե ինչպես էր բանակցում բանը, Քիվեստը եւ Քիվեստի հետ կապված Շուշիի խնդիրի հետ կապված ինչ լուծում էր առաջարկվում։ Քանի որ հիմա Շուշին շատ արդիական է, Շուշին։ Ինչ էր առաջարկվում։ Դե Շուշին երեք այնտեղ մի հատ ես փաստաթուղթ ունեմ, երբ որ Տրուբնիկովը 2001 թվականի հուլիսին եկավ Երևան, Տրուբնիկովը Ռուսաստանի փոխարտգործնախարարն էր, որը եղել է նրանց արտաքին հետախուզության պետը ժամանակին եւ ռուսները նրան բան էին արել Գրիպկովի հետ միասին, Յակոբ Մինսկի իրենց համանախագահի հետ միասին, նաեւ նա էր գալիս անընդհատ։ Ես իր հետ նաեւ երկու անգամ միասին եղել եմ Արցախում, բավականին մոտ հարաբերություններ ունեին, միմյանց ճանաչում էին եւ իմ ձեռքի տակ կա մի փաստաթուղթ Քոչարյանի եւ Տրուբնիկովի բանակցությունների եւ այնտեղ ասվում է թե Շուշիի հարցը ինչպես է լուծվում Շուշի վերադառնում են փախստականներ Ադրբեջանը այո 8000 թիվ չէր նշված չգիտեմ ես այսօր երեկոյան Կոմանի կենտրոնի կայքում դնելու եմ այդ փաստաթուղթը կարծեմ 3-4-5 կետանոց եմ լավ չեմ հիշում բան եմ եւ այնտեղ հստակ նշվում էր որ Ադրբեջանից միջև Շուշի միջանցք կա միջանցք պետք է լիներ Ֆիզուլիից ճիշտ այն միջանցքն է հիմա որ հիմա կառուցում են բայց ի տարբերություն այսօրվա այն ժամանակ մենք հավասարի բանակցում էինք այսօր մենք չենք առանց հարցնելու են անում այդ միջանցքը հա իհարկե թե որտեվ դու պարտված ես պարտվածին չեն հարցնում պարտվածին ընդհանրապես կարող են խղճալ կամ չխղճալ դա ուշադրություն դարձրել եք այսպեսի մի բան նաև իմ մտքով անցավ այն ժամանակ երբ որ բանակցային գործընթացի տրամաբանության մեջ էր հանրակրվեն կամ պլեբիսցիտը կամ արտահայտությունը եւ այլն միշտ ասում էին փախստականների վերադարձ հետո հանրակրվե եւ Արցախում 25% ըստ էության ադրբեջանական բնակչություն է ԽՍՀ վերջի մարտահամարի տվյալն է 25% եւ հիմա ուշադրություն դարձրել եք որ հենց Արցախի 25%-ն է անցել այո ուշադրություն դարձրել այսինքն նույն համամասնությամբ արդեն ոչ թե հանրակրվե, այլ ուժի միջոցով այդ 25%-ը վերցվեց։ Հա, բայց ոչ ավել, ոչ պակաս։ Բայց տարբերությունը շատ մեծ է եւ ես ապշում եմ, որ այսօրվա իշխանությունները դա չեն գիտակցում, ինչն է տարբերությունը, ասենք դու ունենաս ադրբեջանական բնակչություն, բայց տարածքը քոնը լինի եւ ոչ քոնը չլինի եւ ըստ էության ես ավելին ասեմ, գուցե վատ բան եմ ասում, այդ 25% եթե դու լավ պետություն ես, չէ՞, քո պատանդներն են։ Եվ Ադրբեջանը որևէ քայլ անելուց 1000 անգամ պիտի մտածեր, այնտեղ բնակչություն ունի եւ դա կարեւոր զսպիչ ուժ կարող էր լինել, հասկանում եք։ Այսպեսի բաներ։ Եկանք Սերժ Սարգսյան։ Սերժ Սարգսյանը բանակցում էր մի տարբերակ, որ նայեք Սերժ Սարգսյանը արդեն մադրիդյան սկզբունքներով շարունակվում էր, բայց մոդիֆիկացված տարբերակ էր գնում, որովհետև մադրիդյան փաստաթուղթը, երբ որ ներկայացվեց, կողմերը ընդունեցին, որ իգիտություն, որևէ մեկը չասեց, ես մերժում եմ կամ ընդունում։ Եվ ըստ էության չի կարելի ասել Մադրիդյանը Քոչարյանը մերժել է, թե չի մերժել, որովհետև Քոչարյանը չի բանակցել։ Քոչարյանը պատրաստել է, նրա արտգործնախարարը այդ թղթերը պատրաստել է, բայց բանակցել են բացառապես Սերժ Սարգսյանն ու բանը եւ Էդվարդ Նալբանդյանը։ Այստեղ մի բան պիտի ասեմ, Սերժ Սարգսյանի բախտը մի քիչ չբերեց ինչ իմաստով։ Եթե քաղաքականության մեջ այդ բախտ բերելը ասելը ճիշտ բառ ընդհանրապես։ 2015 թվականին ստեղծվել էր մի իրավիճակ, երբ որ Ռուսաստանը հստակ ասում էր, որ դուք պետք է վերադարձնեք այդ շրջանները։ Եվ Սերժ Սարգսյանը իր հարցազրույցներում անուղակի, ուղակի ձևերով դա ասում էր։ Եվ 2015 թվականի այդ ռուսների առաջարկը, որ դուք պետք է դուրս գաք 5 շրջանների, չէ, դա անուղակիորեն տարավ ապրիլյան քառորյա պատերազմի։ Իմ կարծիքով ապրիլյան քառորյա պատերազմը ես չեմ ասում, որ պայմանավորված էր, դրա իրավունքն էլ չունեմ ասելու, բայց դա մի պատերազմ էր, որը ցույց տվեց, թե ինչ կարող է լինել, եթե Ռուսաստանը ասի, լավ, դե դուք պատերազմ սկսեք իրար դեմ։ Մոտավորապես այսպես մի քիչ ներկայացնեմ, էլի։ Եվ Ադրբեջանը սկսեց պատերազմ, ռուսները միանգամից կանգնեցրեցին այդ պատերազմը, այ դրանից հետո սկսվեց հայկական աշխարհում մի հատ միֆերի տարափ, որը մեզ կուրացրեց ուղակի։
եւ այդ միֆերի տարափի պայմաններում յուրաքանչյուր բանական ձայն ուղղակի խեղդվում է։ Դու արժանանում ես դավաճանի, ադրբեջանասերի, թրքասերի եւ այլն պիտակի։ Ինչպես եղավ կոնկրետ Թաթուլ Հակոբյանի հետ այն ժամանակ, երբ որ գրառում արեց, հա, եւ ազգը պատրաստ չէր դրան, բոլորը սկսեցին, ես էլ մտածեցի, թե նույնիսկ ճիշտ, բայց ոչ տեղին ասված բառը ինչ աղմուկ կարող է բացել։ Հա։ Բայց ես հիմա ափսոսում եմ, որ ես այնինչ անում էի ապրիլյան 44 այս պատերազմի 44 օրերի ընթացքում ես առաջին օրից պիտի անեի։ Ես ինձ մեղադրում եմ, որովհետև ես տեսնում էի մեր խայտառակ պարտությունը ամեն օր ամեն քայլափոխի։ Եվ ես տեսնում էի այն սուտը, որ տարածվում էր Երևանից։ Եվ այդ պայմաններում, բայց ես այլ վախ ունեի։ Ես մտածում էի, որ կարող է ռազմական դրություն է, կարող է այս իշխանությունները ինձ մեղադրեն դավաճանության մեջ, ինչի մեջ ասես կարող են դրա համար ես շատ ժամանակ, բայց իրականության մեջ ես ինձ հիմա մեղադրում եմ, որ այդ գրառումները պետք է անեի շատ ավելի, գուցե, չգիտեմ, ես ֆեյք երբեք չեմ ունեցել, չեմ պահել, չեմ էլ լինի ես ինչ կամենեմ, բայց հիմա հետայից մտածում եմ, ասում գուցե կարելի է մի հատ ֆեյքով դա անել, էլի, որ այս ժողովրդին այդ թմբիրից, այդ Facebook-յան հայկական հանրապետությունից հանել եւ ցույց տալ, որ մենք խայտառակ պարտվում ենք։ Հա, վերադառնալով այդ բանին, այո, ես շատ բան եղամ, կապված դրա հետ, ուրեմն եւ ապրիլյան պատերազմից հետո տարածվեց մի բան, որ տեսեք Ադրբեջանը չի կարող ոչինչի հասնել եւ ուրեմն ոչինչ չպիտի զիջենք։ Եվ ըստ էության ապրիլյան պատերազմը նաեւ գիտեք ինչ էր, նաեւ մեզ ավելի տարավ դեպի ոչ մի բան չզիջելու։ Մի կողմից դա արդարացված էր, որովհետև Ադրբեջանը պատերազմ էր հարստության հարթության մեջ, թե ռեալ բանակցությունների, որովհետև Սերժ Սարգսյանը հայտարարում է, որ ինքը երբեք ոչ մի ֆիզիկական չի եղել, առավելապաշտությունը միշտ մտածել է, որ չարիք է, եւ որ մտածում ես, հրապարակային հայտարարությունները լսում ես, իրավունք ունի այդպես ասելու, հա։ Աղդամը մեր հայրենիքը չէ, ռուսական լրատվամիջոցներին տված հարցազրույցները պատրաստ էին, բայց սրան զուգահեռ կար նաև քարոզչություն, պաշտոնական, կիսապաշտոնական քարոզչություն, որ կարծես այդ դեր ասած ոչ մի ֆիզիականությունն էր քարոզում։ Ճիշտ եք ասում, բայց ամեն դեպքում ինքը Սերժ Սարգսյանը, նույնիսկ ինքը Սերժ Սարգսյանը, ասենք 2007 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանին հիմա մեղադրել է, ես դա այս քանի օրը հիշեցրեցի Սերժ Սարգսյանի հարցազրույցի ժամանակ, նա մեղադրում էր Լևոն Տեր-Պետրոսյանին հողեր զիջելու մեջ, այդպիսի բաներ եղել են, բայց ընդհանուր առմամբ ինքը Սերժ Սարգսյանը մնում էր, այո, Աղդամը մեր հայրենիքը չէ, Միրբաշիրը մենք չենք ազատագրել, Կիսիլյովին պատմում էր, որ ասում էր 7 շրջան տալիս է չհամաձայնվեց, գնում էր Սիրիա Ալ-Վաթան թերթին հարցազրույց էր տալիս, ասում էր մենք տալիս ենք Ադրբեջան չի համաձայն եւ այդպես էլ բանակցում էր, բայց մյուս կողմից կար հանրապետական կուսակցությունը իր գաղափարախոսությամբ, որը ավելի շատ ենթադրում էր, որ ոչ մի բան էլ չպիտի զիջեն։ Այստեղ էր կոնֆլիկտը, թեև ապրիլյան պատերազմից հետո մենք տեսնում էինք մի քանի կարևոր գործընթացներ։ Սերժ Սարգսյանը 2-3 անգամ գնաց Արցախ, հավաքեց Արցախի ղեկավարներին եւ ասեց, որ եթե մենք չգնանք զիջումների, փոխզիջումների, ինչպես հիմա կարս երգն են երգում, մի օր էլ երկելու ենք Ստեփանակերտ եւ երգեցինք այդ երգը։ Այ երկեցինք այդ երգը։ Ես լավ հիշում եմ Ստեփանակերտում նոյեմբերի 8-ին, երբ որ համարյա մարդ չկար, երբ որ արդեն Ստեփանակերտի անտառների մոտից ավտոմատի ձայներ էին, պուլեմյոտի ձայներ էին լսում, այսինքն այդքան մոտեցել էինք, էլի։ Ուրիշ բան, նրա թիմակից ընկերները, ասենք Հերմինե Նաղդալյանը հայտարարեց, ԵԽԽՎ պատվիրակություններ, չէ՞, նա ներկայացում, հայտարարեց, որ մեր այս հողերը մեզ պետք չի։ Շատ լավ հիշում եմ դա եւ ինչ աղմուկ անեց։ Հանրապետական տարբեր կուսակցության ներկայացուցիչներ նշում էին, որ հա եթե Աղդամը դե եթե բանը այս մեր հողերը մերը չէ, դե տանք էլի։ Այսինքն այնպես չի, որ այդպես լրիվ ոչ մի թիզական են եղել։ Բայց երբ որ գալիս էր ժամանակը պետք էր լինում, այո, հանրապետականները դառնում էին անտանելի ոչ մի թիզ հողականը։ Այսինքն անուղղելի ոչ մի թիզ հողական։ Այսինքն քարոզչությունը մեկ այսպես էր, բայց դա աշխատեց իրանց դեմ։
մեծ հաշվով աշխատեց Հայաստանի Հանրապետության դեմ։ Ադրբեջանի քարոշությամբ, որ երբ որ Ադրբեջանը կոշտացնում էր հռետորաբանությունը, մենք այլ կերպ չէինք կարող ասել կան լինել ոչ մի թիզական։ Լավ, անցնենք արդեն մեր օրեր, հա, Սերժ Սարգսյանին եկավ փոխարինելու Նիկոլ Փաշինյանը։ Եվ ինչ արեց։ Նիկոլ Փաշինյանը Սերժ Սարգսյանին փոխարինեց այն ժամանակ, երբ որ արդեն ուղակի այսպես դեմ էին տվել ռուսները, ասում են պետք է ստորագրեք։ Եվ ես համոզված եմ, որ Սերժ Սարգսյանը գնում էր դրան։ Ուղղակի համոզված եմ, որ գնում էր դրան։ Ինքը իհարկե կրկնում եմ, շատ պատմական մեծ բեռի տակ էր մտնում, բայց կարծում եմ գնում էր դրան, եւ եղավ ապրիլը Մերժիշ Սերժին այդ ամբողջ գործողությունը, եւ հավանաբար Սերժ Սարգսյանը շատ ծանր թեթև արեց եւ որոշեց դե եթե հայ ժողովուրդը իմ դեմ է, բայց եւ ըստ էության հեղափոխությունը Նիկոլ Արի չէր էլի, այլ Մերժիշ Սերժին էր, չէ՞։ Դա շատ կարևոր պահ է։ Այսինքն մարդիկ մերժեցին 20 տարվա անցյալը, մերժեցին Սերժին, հա։ Եվ ինքը ասեց ես հեռանում եմ, մնաց ամբողջ բեռը Նիկոլ Փաշինյանի վրա, որը իրադարձությունները ցույց տվեցին, որ ուղղակի ինքը եւ իր թիմը պատրաստ չեն դրան։ Ոչ էլ ծանոթ էին։ Խայտարակ ձևով անծանոթ էին։ Ուղղակի ասում եմ, ես ինձ մեկ-մեկ զարմացնում է եւ ես դա նայում եմ իրենց հայտարարություններից, հոդվածներից, թե ինչքան կարող են ինչ աստիճանի կարող են ծանոթ չլինել բանակցությունների մանրամասներին։ Իսկ որ ասում են նա բերեց պատերազմը, նա հասունացրեց պատերազմը, իսկապես այդպիսի բան կա, հայտարարությունները հախուռ են տարբեր, հա, ես չեմ կարող բանակցել, որովհետև Արցախին չի ընտրել, Արցախը Հայաստան է եւ վերջ, ես բանակցում եմ իմ զրոյական կետից եւ այլն, այսպես մի քանի հայտարարություններ, որ ես հասկանում որտեղից։ Ադրբեջանը 3 տարբերակ ուներ։ Ձեր հարցին անուղակի եմ պատասխանում, հետո ուղղակի կպատասխանեմ։ Առաջին, ընդունել ստատուս քվոն, պարզ է չէ՞ որ չէր ընդունի։ Այսինքն որ երկիրը կընդունի, որ 14% տարածք է կորցրել, հիմա մի կողմ եմ թողնում ամեն ինչ, պարզ է չէ՞ որ չէր ընդունելու ստատուս քվոն։ Երկրորդ ուներ պատերազմի տարբերակ եւ երրորդ ուներ բանակցությունները շարունակելու տարբերակ։ Հիմա բանակցությունները մենք ամեն ինչ արեցինք, որ Իլհամ Ալիևը հնարավորինս շուտ այլևս չբանակցի։ Եվ վերջին մեխը Տավուշյան ավանտյուրան էր, որը հայկական կողմի մեղքն էր, եւ ես սա հիմա չեմ ասում, այն ժամանակ եմ ասել։ Գուցե շատ բարձրաձայն չեմ ասել, որովհետև էլի աղմուկ կար եւ այդ աղմուկի պայմաններում ասում էին ոնց մենք գնացել ենք, մենք հաղթել ենք Տավուշում, թեև ոչ մի հաղթանակ էլ այնտեղ չկար։ Ես ինքս այդ օրերին այնտեղ եմ եղել, ես ինքս այդ տարածքի բնակիչ եմ։ Ես այդ ամեն մի բլուրը, սարը, թուփը շատ լավ եմ պատկերացնում, թե ինչ է այդ օրերին տեղի ունեցել։ Տեղի ունեցավ արկածախնդրություն եւ մենք Ալիևին դրեցինք մի իրավիճակի մեջ Հիմա ես Ալիևին չեմ էլի պաշտպանում ձեր ստուդիայից հասկանում եք, ուղղակի ուզում եմ փորձում եմ իրավիճակը ներկայացնել, նրան ստորացրեցինք, սկսեցինք ձեռ առնել եւ այլն եւ շատ պրիմիտիվ ձևով էր իմ քայլականների այս պրիմիտիվ թիմը այդ ամեն ինչը անում, հասկանում եք։ Եւ Ալիևին այլ բան չէր մնում, քան պատերազմ, բայց ասել որ պատերազմ չէր լինելու էր իհարկե, բայց այս իշխանությունների մեղքը, հանցանքը, պատասխանատվությունը այն է, որ իրենք ամեն ինչ արեցին, որպեսզի պատերազմը մոտենա, եւ պատերազմը մոտեցնելու հարցում մենակ Նիկոլ Փաշինյանը չի մեղավոր։ Նրա արտգործնախարարն է մեղավոր, նրա պաշտպանության նախարարն է մեղավոր, որոնց ձայնը չեն լսում, ինչ որ գնացել իրենց հանգիստ տեղերում Իսկ այս տարածված խոսակցություններին ինչպես վերաբերվել, պայմանավորվել, փող տալ, փող առաջարկել, չգիտեմ, պատերազմով տալ։ Ես դա չեմ ընդունում։ Ես դա համարում եմ բան, ուղղակի հնարված։ Քանի դեռ չունեմ որևէ ծանրակշիռ բան, ինչ ես ուղղակի չեմ պատկերացնում մի իրավիճակ, մի մարդ, մի ղեկավար, որը կարող է 5000 մարդու արյան գնով ինչ որ բան պայմանավորվելի։ Իմ երևակայությունը դա թույլ չի տալիս պատկերացնել։ Կարող էր լինել այդ ձեր նշած իրավիճակը, գիտեք ինչ պայմաններում, եթե կողմերը եզրին են կարգավորման, հա, եզրին, եւ այնտեղ մի պահ կա, որ պետքա ստիպել նրանց, որպեսզի լուծում գտնեն, այդ ժամանակ գուցե հնարավոր էր ինչ որ սարքած մի բան, կարճատև ինչ որ մի բան, բայց սա այդ չէր, սա աղետ էր։ Հիմա ինչ հնար կա, ինչ երկ կա, ինչ հեռանկար կա, ինչ հնարավորություն կա։
Արցախի հարցը ինչ է լինելու, ինչ Այս պայդրությամբ ես ուղղակի չեմ էլ ուզում կարգավիճակի մասին խոսել։ Խոսել հիմա կարգավիճակի մասին իմաստ չունի։ Եթե մենք ուզում ենք ապագայի համար Արցախը չկորցնել, հիմա տեսեք ես ինչ եմ ասում, էլի, չկորցնել, մենք մի բան պիտի անենք։ Արցախը պահել հայկական։ Արցախում պահել բնակչություն։ Ինքը քանի գնում դժվարանում է։ Ֆիզիկապես կապի առումով եւ պետական լեզու, պաշտոնական լեզու։ Եվ սա պիտի լինի, եւ ոչ թե հայտարարել, որ ասենք Արցախի կարգավիճակը, լավ Արցախը անկախ կարգավիճակ է ստացել, ենթադրենք։ Դա ինչ հա տալու քեզ, եթե դու թույլ ես։ Հետո ինչ։ Այն ժամանակ Արցախը պատերազմից առաջ Հայաստանի կազմում էր, չէ՞։ Ինչ տվեց դա մեզ։ Տեսակ չկարողացանք պահել։ Տեսակ չէ։ Մենք բոլորս տեսակ չէ, որ չկար։ Ուզում եմ ասել, որ շատ բաներ կա, որ պետք է գետնի վրա աշխատանք տանել եւ փորձել Արցախի բնակչությանը պահել, ավելացնել։ Առաջիկա 5-10 տարիներին Հայաստանը չի կարող այս շոկից դուրս գալ, այս քանդված վիճակից դուրս գալ, ինչպես Ադրբեջանը չէր կարողանում 94 թվականի պարտությունից հետո տարիներ շարունակ դուրս գալ, եւ այն փաստաթղթերը, որ եւ այդտեղ էր, որ Լևոն Տեր-Պետրոսյանի մտածողությունն էր տարբեր։ Նա մտածում էր ոչ թե որ միջև վերջ բան անենք, խփենք ու լուծում պարտադրենք, այլ ասում էր քանի թույլ է, հա, բերեք լուծում գտնենք։ Սա է տարբերությունը։ Եվ մենք պետք է ուղղակի տարիներ է պետք, որպեսզի մենք մեր տնտեսությունը վերականգնենք, բանակը վերականգնենք, բայց այս ամենը հնարավոր չի անել այս իշխանության հետ։ Ես հաջորդիվ դրան էի գալու եւ ավարտեինք հնարավոր է այս իշխանության հետ եւ ինչ է։ Ոչ, ինչու հնարավոր չէ, որովհետեւ այս իշխանությունը պարտության դեմքն է, պարտության սիմվոլն է։ Այս իշխանությունը ես համարում եմ, որ պետք է շտապ հեռանա։ Նրա ամեն օր մնալը աշխատում է Հայաստանի Հանրապետության կենսական շահերի դեմ։ Բայց մյուս կողմից ես նաև մերժելի եմ համարում որևիցե ռազմական կամ այլ հեղաշրջում։ Դրա համար կա շատ հստակ ձև։ Անցեսկացնում նորմալ արտահերտ ընտրություններ։ Եթե ստանում ես նոր մանդատ, այդ նոր մանդատով ես փորձում, նոր դեմքով ես գալ։ Հիմա դու պարտված, ստորացված դեմքով ես։ Դու կանգնած ես Իլհամ Ալիևի եւ Վլադիմիր Պուտինի կողքին, որպես չգիտեմ ինչ, որ դեմքիդ արտահայտություն առանց դեմքիդ վրա արտահայտություն չկա, հասկանում եք։ Այս իրավիճակը պետք է հաղթահարել։ Լավագույն ճանապարհը ընտրություններն են եւ զարմանալի է, որ ոչ ընդդիմությունն է ուզում ընտրություններ, որովհետեւ գիտի, որ շատ ձայներ չի տանել։ Ոչ էլ իշխանությունն է ուզում, որովհետեւ վախեր ունի, որ կարող է այս ընթացքում ինչ-որ բան կորցնել։ Բայց իմ կարծիքով միակ ճանապարհը նորմալ ընտրությունների միջոցով նոր իշխանության ձևավորումն է։ Մեկ հասել թեմայի հետ կապ չունեցող ու ավարտենք Թաթուլ Հակոբյան ինչու դուրս եկավ Civilnet-ից եւ հիմա ինչով է զբաղվում։ Ես 12 տարի աշխատեցի այդ հրաշալի կազմակերպությունում, որի համար շատ հպարտ եմ եւ ուրախ եմ, եւ գալիս է պահ, որ դու չես կարողանում տնօրինության հետ աշխատել, այդ պահը եկավ եւ ես հեռացա, այսինքն շատ ամեն ինչ շատ լավ է, ամեն ինչ նորմալ է։ Հիմա ինչ եմ անում, ես շատ գործեր եմ անում, հայկական ուսումնասիրությունների անի կենտրոնն եմ արդեն տարիների վեր պահում, որը կարծում եմ բավականին լավ հարթակ է պատմական նյութեր տեղադրելու։ Հիմա նախապատրաստում եմ մի քանի այցելություններ ունեմ Միացյալ Նահանգներ, Իրան, հավանաբար Մոսկվա, կվերադառնամ, կհանգստանամ, արդեն գարունը լավ կբացվի, մայիսը գա, հետո մի բան կանեմ, էլի։ Կանաչ այգի, կանաչ ու սև շարունակություն կունենա։ Ես հիմա ուրեմն մարտի 23-ին ուրեմն Art Bridge-ում տեղի ունենալու իմ երկու գրքերի շնորհանդեսը, Կանաչ ու սև Արցախյան օրագիր գրքի 4-րդ հրատարակությունն է, որտեղ 3 գլուխ եմ ավելացրել, որոնցից մեկը մոտ 30 քանի էջ 44-օրյա պատերազմի մասին է, դա գրքի 4-րդ հրատարակությունն է, ինչը խոսում է այդ գրքի հաջողության մասին, որտեղ միշտ չէ հնարավոր լինում տարիների ընթացքում 4 հրատարակություն ունենալ, եւ նաեւ այդ օրը ես կներկայացնեմ իմ 3-րդ գիրքը, նոր գիրքը, որը կոչվում է Մահվան հովիտ, դա 44 օրերի Արցախում իմ օրագրություններն են, որոնք այդ օրերին չեն հրապարակվել, որովհետև
Facebook-ի հայկական հանրապետությունը ինձ ուղակի կգա մեր դավաճանության պատին եւ իմ հոդվածներն են մոտ 350 էջանոց հատոր է, որը կարծում եմ բավականին հեշտ ընթերցելի եւ հետաքրքիր գործ է ստացվել։ Երկու նոր բան եմ դնելու ընթերցողի սեղանին։ Հաջողություն, շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ, որ առաջին անգամ հյուրընկալվեցի ձեր տաղավարում։ Այո։ Սա IDTV հարցազրույցն էր, ես զրուցում էի լրագրող Անի կենտրոնի համակարգող Թաթուլ Հակոբյանի հետ, փորձեք լավ լինել, կհանդիպենք։